30 տարում առաջին անգամ է Ֆրանսիայի նախագահը այցելում Կենտրոնական Ասիայի այն պետությունները, որոնք միջուկային վարելիքի, ուրանի, խոշոր մատակարարներ են։ Ղազախստան այցից հետո Էմանուել Մակրոնը այսօր Ուզբեկստանում է։ Էներգակիրներ ունեցող երկրներ, որոնց կախվածությունը Ռուսաստանից, ուզում է թուլացնել արևմուտքը, հատկապես հիմա, երբ ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Եվրոպան էներգետիկ ճգնաժամի մեջ է հայտնվել։ Ֆրանսիան մոտ 2 տասնյակ ատոմակայան ունի, ատոմային էներգիա արտադրող երկրորդ խոշոր պետությունն է Միացյալ Նահանգներից հետո։ Անցած տարի այդ երկիրը ուրանի անհրաժեշտ քանակի կեսից ավելին ներկրել է հենց Ղազախստանից և Ուզբեկստանից։ Եվրատոմի տվյալներով անցած տարի Ֆրանսիա հասած ուրանի գրեթե 40%-ը ղազախական է եղել, ավելի քան 12%-ը ուզբեկական։ Այդ ցանկում երրորդը Նիգերն է, որ Ֆրանսիային անհրաժեշտ ուրանի 20%-ն է ապահովել։ Այս տարի Նիգերում ռազմական հեղաշրջման հետևանքով Ֆրանսիան կորցրեց ազդեցությունը աֆրիկյան այդ երկրի վրա։ Փարիզը ստիպված էր խզել հարաբերությունները Նիամեի հետ ու ստիպված է այդ երկրից ավելի բարձր գնով ուրան գնել։ Ինչ որ Նիգերը հրաժարվում է այդ հարստացած ուրանը վաճառել Ֆրանսիան, բայց հրաժարվում է նախքին գներով։ Աննախադեպ ցածր գնով գրեթե անվճար էր Ֆրանսիան Նիգերից հարստացված ուրան ստանում, քանի որ աֆրիկյան այդ երկիրը ըստ էության Ֆրանսիայի գաղութն էր համարվում։ Այս գաղութային գներով էլ իրանք գնում էին այդ ուրանը հարստացած, որը 1 ֆունտը արժի շուկայում $200, բայց իրանք առնում են մոտավորապես $1։ Ղազախական ուրանը $200-ից էժան չէ, բայց Ֆրանսիան քաղաքական խնդիրների պատճառով հավանաբար չի ցանկանում առևտուրանել Նիգերի հետ։ Դրա համար է ատոմային էներգիայի արտադրության համար անհրաժեշտ ուրանը Մակրոնը Կենտրոնական Ասիայում փնտրում։ Նոր աղբյուրներ է փնտրում անձինս Ղազախստանի, քանի որ Ռուսաստանի հետ էլ չեն ուզում համագործակցել, բայց ինչ Ղազախները կարող են արտադրել այնքան, ինչքան ուզում են։ Ղազախստանի արտադրած ուրանը երկարատև պայմանագրերով արդեն վաճառված է, նոր խմբաքանակին Ֆրանսիան հնարավոր է տարիներով սպասի։ Սա երկարատև գործընթաց է և միևնույն է իրեն ուրան պետք է, միակ երկիրը, որ իրեն կարող է ապահովել անսահմանափականակիցն դա Ռուսաստանն է։ Ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Ֆրանսիան չի ցանկանում գործարքի մեջ մտնել Ռուսաստանի հետ, չնայած հենց Աստանայում Մակրոնը խոստովանում է, նույն պատճառով էներգակիրների մատակարարման շղթան չի գործում։ Կարևոր է արագացնել էներգակիրների փոխանցումը։ 1,5 տարի է էներգետիկ ճգնաժամը Եվրոպայում։ Ֆրանսիայի նախագահը Ղազախ գործընկերոջը առաջարկում է նոր ենթակառուցվածքներ զարգացնել։ Մակրոնը այն անվանում է միջին միջանցք, որը Կենտրոնական Ասիան պետք է կապի Եվրոպային։ Այդ միջին միջանցքի զարգացումը Կասպից ծովով մեզ համար մեծ կարևորություն ունի եվրոպական և Կենտրոնական Ասիան իրար կապելու առումով։ Սակայն մի խանգարող հանգամանք կա, հարավային Կովկասի անկայունությունը, նշում է Մակրոնը։ Մեզ անհրաժեշտ է, որ իրավիճակը կայունանա հարավային Կովկասում։ Այնտեղ մենք տեսանք վերջին շաբաթներին ուժի կիրառում խաղաղ բնակչության նկատմամբ ու չնայած բանակցային ճանապարհը բաց է, մենք այսօր արձանագրում ենք, որ սպառնալիքները չեն դադարել։ Ես համաձայն եմ ձեզ հետ, պետք է անվերապահանջակցել, որ բանակցությունների միջոցով արդար և կայուն խաղաղություն հաստատվի հարավային Կովկասում, հիմնված ինքնիշխանության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման և սահմանների անձեռնմխելիության վրա։ Էներգետիկ փորձագետի կարծիքով հավանաբար ղազախական նավթի տարանցման համար է Ռուսաստանը շրջանցող այլընտրանքային ուղի փնտրում Մակրոնը և ոչ թե ուրանի մատակարարման, որը ըստ նրա օդանավով է փոխադրվում։ Թերեզա Կադաևչյան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուշ։